Վանաձորի այշապատվա անցուդարձն արձանագրել է Վանաձորյան օրերը։ Բարև ձեզ։ Տեղական ինքնակառավարման մարմինների թեժընտրապայքարից անցել է 3 ամիս։ Ինչ փոփոխություններ են տեղի ունեցել Լոռու մարզկենտրոնում եւ ինչպիսին էին համայնքի ղեկավարի պաշտոնավարման 100 օրերը։ Իմացեք ռեպորտաժից։ Պաշտոնավարման 100 օրվա կապակցությամբ Մամլո Ասուլիս էր հրավիրել Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը։ Վերջինս հանդիպման սկզբում պատմական ակնարկով ամփոփեց իրադարձությունները դիմորենքի փոփոխություններից մինչև Վանաձորյան ընտրություններ ու հետընտրական գրքեր։ Ապա խոսեց իրեն բաժին հասած պաշտոնի լիազորություններում ու տարեվերջյան բյուջետային ֆոնդի շրջանակներում կատարած աշխատանքներին։ Մեր պատկան ծառայությունները ու մարմինները օրնի բուն իրենց ունեցած տեխնիկական եւ նյութական միջոցներով պայքար են մղել, որպիսի Վանաձորը չունենա անանցանելի փողոցներ, որպիսի քաղաքի տրանսպորտային բնականոն ընթացքը չխաթարվի, ինչքանով է դա մեզ հաջողվել, դա բնակչության գնահատականն է, ինչքանով չի հաջողվել, մենք դա գիտենք, բայց մենք բոլոր միջոցները հիմա ձեռք ենք առնում, որպեսզի կարողանանք ապագայում նման աշխատանքները պլանավորելիս ունենանք ճիշտ գործընկերներ կապված մրցույթների հաղթելու հետ եւ նաեւ մեր միջոցներով կամ կառավարության կամ որևէ վարկային ծրագրով ձեռք բերենք քաղաքի համար պատշաճ տեխնիկա, որպեսզի մենք անակնկալներին կարողանանք նաեւ դիմակայենք։ Մամիկոն Ասլանյանի խոսքով տարին եզրափակվում է առանց քաղաքապետարանի եւ համայնքապատկան կառույցների աշխատակիցների պարտքերի, առաջընթաց է գրանցվել նաեւ բյուջեի եկամուտների ու ծախսերի կառավարման վարչարարության մասով։ Անցած տարվա հաշվետու նույն ժամանակաշրջանի համեմատությամբ մենք կարողացել ենք ավելացնել մեր սեփական եկամուտները մոտ 20%-ի չափով եւ արձանագրել ենք մոտ 40 միլիոն դրամի հավելյալ եկամուտ։ Կապի նոր միջոցների գործադրման եղանակով նախնական մեր ունեցած հաշվակներով տնտեսել ենք մոտ 1.5 միլիոն դրամ, որը նաև օգտագործման ընթացքում գուցե աճման տենդենս կունենա, այդ մեր խնայողությունը։ Պարբերաբար կազմակերպվել են քաղաքացիների ընդունելություններ, որը նաև մասնակցային կառավարման մեր նախընտրական շրջանի խոստումներից մեկն է, շատ ավելի քաղաքացիներ են ընդունել, մոտ 2 ամսվա ընթացքում մոտ 201 քաղաքացին է, 200-ից ավել քաղաքացիներ են ընդունել, որոնցից գերակշիռ մասին տրվել են դրական պատասխաններ եւ լուծումներ, նաեւ մեր համայնքապատկան մարմիններն ու ծառայություններն են քաղաքացիներից ստացել տարբեր տիպի ահազանգեր, բոլոր ահազանգերին արձագանքներ եղել են, դրանց էլի գերակշիռ մասին տրվել է դրական լուծում, այն խնդիրները, որոնք իզորուչ է լուծել համայնքապետարանը, կապված թե օրենքի տեսակետից և թե ֆինանսատնտեսական տեսակետից, բնականաբար մենք կամ ուղղություններն ենք ցույց տվել, կամ կարողացել ենք այդ մարդկանց գոնե դրական պատասխան տալ ուղղությունները նախանշելու առումով։ Բնական է, համայնքը անսահմանափակ ռեսուրսներ չունի եւ իր ունեցած նաեւ սոցիալական խնդիրների համար ունեցած բյուջետային միջոցներով բավականին քաղաքացիների նաեւ 2 ամսվա ընթացքում ցույց է տրվել մոտ 800 000 դրամի ֆինանսական աջակցություն։ Եվ նաեւ ասեմ, որ մեր ունեցած եւ սուղ եւ նաեւ մեր կամեցողության լայն առումով կարողացանք տարեվերջին Վանաձոր քաղաքում ունենալ շատ գեղեցիկ ամանորյա արթուզարդ, որը նաև հուսով եմ մեր բնակչության կողմից հավանության արժանացավ։ Խոսելով ներդրումներից, Վանաձորի քաղաքապետը նշեց, տարածքային կառավարման նախարարությունից ստացվող 20 միլիոնից 7 միլիոն դոլարը կհատկացվի Վանաձորում ենթակառուցվածքների զարգացման խնդրին, 13 միլիոն դրամ ներդրումային ֆոնդն էլ կծառայի գործարարներին բիզնես ծրագրերի համար։ Պիտի սկսենք մուտքերի հետ կապված, ասեմ ինչ են կարել։ Վանաձորում այսօր մեկնարկել է Վանաձոր-Բագրատաշեն միջպետական ավտոճանապարհի շինարարությունը, մենք շինարարին պրոյեկտները արդեն փոխանցել ենք, որպեսզի Վանաձոր քաղաքի երկու մուտքերը, մեկը Ալավերդու կոմից, մեկը Սպիտակի կոմից, ճանապարհի հանձնման հետ մեկտեղ նորոգված եւ շատ գեղեցիկ տեսքով հանձնեն մեզ։ Երկրորդը, Տարոն 4-րդ թաղամասում բացվել է ֆուտբոլի ակադեմիան։ Տեխնոլոգիական կենտրոնը նույնպես կենտրոնում չի գտնվում քաղաքի։ Իմ առաջարկությամբ Թումո կենտրոնը կկառուցվի Քիմշեն թաղամասում, որը նույնպես քաղաքի կենտրոն չի։
Ու այդ ուղղությամբ նաև մեր գործողությունները շարունակվում են։ Այսօր 2 դպրոցի շինարարություն է մեկնարկում մի մանկապարտեզի, որոնք որևէ մեկը կենտրոնում չեն գտնվում։ Իսկ երբ որ ես խոստումները տվել եմ, բնականաբար այդ խոստումները միայն քաղաքի լույս քաշելուն կամ ասֆալտ փռելուն չեն վերաբերվում, դրանք ընդհանուր քաղաքային տնտեսությանն են։ Շուտով կմեկնարկի 7-րդ դպրոցի շինարարությունը, 18-րդ դպրոցի շինարարությունը կհասցվի ավարտական տեսքի, 11-րդ մանկապարտեզի շինարարությունն է մեկնարկում, արդեն փաստաթղթերը ստորագրել ենք, շուտով երեկել եմ խոսել ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի հետ, գարնանը կմեկնարկի Վանաձորի մարզադաշտի շինարարությունը, որը նույնպես կենտրոն չի, և Վանաձորում մենք նաև ֆուտբոլի նվիրյալների ջանքերով կունենանք վարպետների ֆուտբոլային թիմ։ Հանդիպման ընթացքում անդրադարձ կատարվեց ավականու ընդդիմադիր խմբակցությունների ներկայացուցիչների բոյկոտներին, քաղաքապետարանի աշխատակազմում փոփոխություններին, խոսվեց վարչապետի այցից ու սպասվող խորհրդարանական ընտրությունների կանխատեսումներից։ Քաղաքականությունը հնարավորությունների արվեստ է։ Երբ որ կլինի կայացած իրողություն, երբ որ կլինեն վերադասավորումներ վերին իշխանական օղակներում կապված քաղաքական ուժերի կոնսոլիդացիաների կամ աղճատման հետ, այն ժամանակ կխոսենք։ Բնականաբար Վանաձորը համապետական և քաղաքական պրոցեսների և տնտեսական պրոցեսների մի մասն է, և վերևում այսպես ասած տեղի ունեցող փոփոխությունները անմասն չեն կարող թողնել նաև Վանաձորը, բայց չեմ ուզում մտնել կանխագուշակությունների դաշտ, ժամանակը ցույց կտա։ Վանաձորը դուրս չի մնա անկախ ընտրության արդյունքներից, անկախ ելքից դուրս չի մնա ֆինանսավորման աղբյուրների ծրագրերից, և ոչ թե դրանք բյուջեից հատկացվող միջոցներ են, բյուջեից միջոցները միշտ հատկացվում են համամասնորեն, ինչքան որ մեկ շնչին ընկնող դոտացիայի չափն է կառավարության կողմից սահմանված, իհարկե կլինեն նաև հրատապ որոշակի ներդրումային ծրագրեր, բայց ընդհանուր ներդրումների առումով ես ձեզ հավաստիացնում եմ և լիազորված եմ հայտարարելու, որ ես ամեն ինչ անելու եմ, որպեսզի Վանաձորում լինի աշխույժ ներդրումային դաշտ, և արդեն իսկ մոտ 30 միլիոնը կարծում եմ սկզբի համար բավական է, 2.5 ամսվա, եթե ոչ ավելին, իսկ վերջի 20 միլիոնը նաև նշվում է, որ դա առաջին տրանշն է, հետևաբար մենք կունենանք նաև նոր ներդրումներ, և հուսով եմ, որ մեր համատեղ ուժերով ու ջանքերով Վանաձորը կվերագտնի իրեն նաև տնտեսական դաշտում։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Ինչպիսին է Վանաձորում զբաղվածության խնդիրը, պետական ինչպիսի ծրագրեր են իրականացվել անցած տարի և ինչպիսի արդյունքներ են գրանցվել։ Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնն ամփոփել է ցուցանիշները։ 2017 թվականի հունվարի 1-ի դրությամբ Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնում գրանցված է 4665 աշխատանք փնտրող, որոնցից 4515-ը գործազուրկի կարգավիճակով, մյուս 150-ը ոչ կայուն զբաղվածություն ունեցող անձիկ են։ Եվ աշխատանք փնտրողների և գործազուրկների թիվը նախորդ տարվա համեմատ այս տարի նվազել է մոտ 17%։ Գործազուրկների շարքում հիմնականում ընդհանուր միջնակարգ կրթությամբ անձիկ են։ 13% ավելացել է զբաղվածության կենտրոն դիմող արհեստագործական կրթության մարդկանց թիվը, որոնց կեսից ավելին կանայք են։ Ուրախալի է, որ արհեստագործական կրթություն ունեցող տղամարդիկ, թեկուզ 40-45% դիմում են մեզ։ Եթե մենք ուսումնասիրում ենք նախորդ տարիների փորձը, ապա մեր ցուցակներում արհեստագործական կրթություն ունեցողները, այսպես ասած, արհեստավորներ շատ քիչ կային, հիմա բավականին հաճախ գրանցվել, և հնարավոր է, որ աշխատաշուկայի համապատասխան աշխատատերեր լինելու դեպքում մենք կարողանանք իրենց տարբեր ուղղություններով տեղավորել։ Մյուս կողմից էլ, ըստ երևույթին, տվյալ կարգավիճակի մարդկանց մոտ ավելի այսպես ասած հավատը բարձրացել, արհեստավորների մոտ հավատը բարձրացել դեպի զբաղվածության տարածքային կենտրոններ։ Բարձրագույն կրթություն ունեցող գործազուրկների թիվը 24%-ով նվազել է, նա պայմանավորված է աշխատաշուկայում որակավորված մասնագետների ճկունությամբ։ Բարձրագույն կրթություն ունեցողները ավելի շատ են արագ են կողմնորոշվում, շուտ են գտնում իրենց աշխատանքը, անկախ նրանից նրանք ենթադրենք իրենց մասնագիտությամբ են աշխատում, թե այլ մասնագիտություններով, բայց փորձը նաև ցույց է տալիս, որ իրենց մեծամասնությունը ավելի շատ ոչ իրենց մասնագիտությամբ են աշխատանք ներգրավում։
16-ից 24 տարեկան աշխատանք փնտրողների թիվը նախորդ տարվա համեմատ նվազել է միջինում 33%, 25-ից 29 տարեկանների թիվը 23%, մինչդեռ 35-ից 44 և ավելի տարեկան խմբում քաղաքացիների թիվը գործազուրկների շարքում շարունակում է գերակշռել։ Հիմնականում մենք մեր ծրագրի մեջ ներգրավում ենք երիտասարդ մարդկանց և մեր առաջ խնդիր ենք դրել հնարավորինս ավելի ակտիվ լինել երիտասարդների նկատմամբ և նրանց տեղավորել աշխատանքի, քանի որ մտածելով, որ վաղը մյուս օրը նրանք ստացել են մասնագիտություն և վաղը մյուս օրը երկարաժամկետ գործազուրկներ որպես գործազուրկ մնալու դեպքում նրանք կկործեն իրենց մասնագիտությունը կամ մասնագիտական որակավորումը և նորացարք կպահանջի նրանց հետ աշխատելու, նոր մասնագիտություն ստանալու և այլն։ Փորձը ցույց է տալիս, որ երբ որ գործատուները ներկայացնում են իրենց թափուր աշխատատեղերը, նրանք մշտապես դնում են ուրեմն տարիքային առանձնահատկություն և այդ իսկ պատճառով կարծում եմ, որ 55 տարեկաններից բարձրը շատ պասիվացել են և չեն դիմում մեզ աշխատանքի տեղավորվելու առումով։ Զբաղվածության տարածքային կենտրոնում ուսումնասիրվել է նաև շուկայի պահանջարկը և դժվարությամբ համալրվող հաստիկների շարքը։ Անդրադարձ է կատարվել դրանց պատճառը հետևանքային կապին։ Շատ մեծ պահանջարկ կա, բժշկական մասնագիտություն են գցով, շատ մեծ պահանջարկ կա գյուղական համայնքներում, ենթադրենք մանկարժների մասնագիտությունն են գցով, բայց Վանաձորում մանկարժների առումով ինքը արդեն խտացված է և ընդհանրապես լարվածություն է։ Մենք ունենք բավականին մեծ թվով մանկավարժներ, որոնք գործազուրկի կարգավիճակ ունեն, որոնք հայոց լեզու գրականություն, մաթեմատիկա, ֆիզիկա և այլն, բայց նրանք շատ քիչ ցանկություն ունեն գյուղական համայնք գնալու, որովհետև այնտեղ դասաժամերը պակաս է, հեռավորությունը մեծ է, հեռավորությունը երկար է և այլն, դրա համար իրենց համար դժվարություններ առաջանում, բայց այստեղ մենք կիրառում ենք մի ծրագիր, որը կոչվում է ենթադրենք այլ վայր աշխատանքի գործում մանկապակությամբ գործազուրկի նյութական ծախսերի փոխհատուցման ծրագիր, մենք այդ ծրագրով, օրինակ, այս տարվա ընթացքում 4 հոգի տեղավորել ենք այլ տարածքներում աշխատանքի, մեկը մանկարժ, մեկը բժիշկ, և նրանք մեծ ցանկությամբ, օրինակ, մենք Ալավերտուց բժիշկ ենք բերել Վանաձորում աշխատելու, Վանաձորից մանկարժ ենք ուղարկել, այլ տարածքում աշխատելու և այլն։ Ու այդ ծրագրի շրջանակներում մենք նաև վճարում ենք տեղափոխման ծախսերը, վճարում ենք կոմունալ ծախսերը, այսինքն մարդը եթե տեղափոխվեց և տնավարձում, տան վարձակալության կոմունալ ծախսերը և այլն, և միաժամանակ մենք տալիս ենք միանվագ գումար, որպեսզի նա կարողանա իր ընտանիքին տեղափոխի, ինքը տեղափոխվի, տան իրեր, բան և այլն, տրանսպորտային ծախս և այլն։ Վանաձորի տարածքային զբաղվածության կենտրոնի կողմից 2016 թվականի ընթացքում իրականացվել է շուրջ 11 ուղղությամբ ծրագիր, որոնցում ընդգրկվել է 422 քաղաքացի, աշխատանքի է տեղավորվել 553-ը։ Մասնագիտական ուսուցման ծրագրերում ներգրավել է 67 աշխատանք փնտրող, աշխատանքի է տեղավորվել նրանցից 52-ը։ Էլեոնորա Պետրոսյանը մասնագիտական աշխատանքային փորձի ձեռքբերման ծրագրի 18 շահառուներից մեկն է։ Մեկ տարի առաջ ստացել է Պարուսույցի որակավորում, արդեն մեկ ամիս է պրակտիկայի անցնում, շուտով նաև աշխատանքի կտեղավորվի։ Զբաղվածության տարածքային կենտրոնը ինձ տվեց շատ մեծ նախորդ։ Իմ փորձի մեջ զգում եմ, թե ինչքան կարևոր է ձեռքբերել երեխաների հետ աշխատելու այդ մոտիկությունը։ Մասնագիտությամբ մանկավարժ հոգեբան Անգելինա Սիրադեղյանը եւս պրակտիկանտ է, տեսական գիտելիքները գործնականում կիրառելու հնարավորությունից գոհ է։ Կարևոր է այնքանով, որ հնարավորություն է տալիս իմ տեսական գիտելիքներ օգտագործել գործնականում, եւ ամենակարևորը, որ ես կարողանամ պրակտիկա հենց անցկացնել երեխաների հետ, այսինքն գիտելիքներ զուտ չմնա որպես գիտելիքային կիրառեմ և կարողանամ արդյունքի հասնեմ։ Խորհուրդ կտամ անպայման, որովհետև սա երիտասարդ կադրային հնարավորություն է ընձեռում աշխատաշուկայում հաստատվելու և իրենց մասնագիտությամբ իրենց ուրույն տեղը գտնելուն, միանշանակ օգնում է։ Հոգեբան Աննա Թեմուրյանը ևս ծրագրի շահառուներից է, մասնագիտական պրակտիկա անցնելուց հետո նա արդեն տեղավորվել է աշխատանքի։ Ես գրանցվեցի զբաղվածության կենտրոնում ավարտելուց հետո իհարկե, ու այդ ծրագրում ընդգրկվեցի, ու ինձ ներառեցին այս ծրագրի մեջ, 3 ամիս անցա պրակտիկա և անցա աշխատանքի մեկ տարով։
Տիգին Անահիտն էլ աշխատաշուկայում անմրցունակ անձանց աշխատանքի տեղավորման դեպքում գործատուին աշխատավարձի մասնակի փոխհատուցման տրամադրում ծրագրի 19 նշահառուներից մեկն է։ Նրա խոսքով համեղ սնունդ պատրաստելու համար պետք է շատ սերներ դնել գործում, ինքն այդպես էլ անում է։ Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնի ղեկավար Արա Առաքելյանի խոսքով վերջին 3-4 տարիների ընթացքում հաշմանդամություն ունեցող անձանց այդ աշխատանքի արդյունքում նրանց հաշվառման ցուցանիշն աճել է 20-ից ավելի տոկոսով, դիմողների մոտ 90%-ն էլ ներգրավել է զբաղվածության պետական ծրագրերում։ Անուշ Առաքելյանն ու Անուշ Ասլանյանը ինքնազբաղվածության խթանման պետական ծրագրի աջակցությամբ հիմնել են իրենց ձեռնարկությունը։ Պետական աջակցության շնորհիվ այս մենք ձեռք ենք բերել այս ծառքը, տպագրական ծառքը, որի միջոցով տպագրում ենք շապիկները, մնացած մյուս բաժակները, փազլները։ Եթե մենք ինքներս որոշենք որևէ ծրագրում բիզնես սկսենք, ապա սեփական ուժերով դա մի փոքր հատկապես ստարտափ ծրագրերին, բիզնես ծրագրերին բավականին դժվար է ստացվում, հետևաբար կողքից աջակցությունը դա մեծ աջակցություն էր մեզ համար։ Այս ծրագրի շնորհիվ մեր կազմակերպությունը կարողանում է հոգալ տարական խնդիրները, այդ թվում նաև մենք կարողանում ենք մեր խմբակների շարունակականությունը ապահովել ստացված հասույթով։ Իհարկե դեռևս նոր է, դեռևս մարքեթինգային քայլեր պիտի անենք, որպեսզի վաճառքի ծավալները շատանան, բայց չենք փոշմանել նման ծրագրով, հուսանք, քանի գնում է հեռանկարը ավելի պարզ է լինում և ավելի արդյունավետ մեզ համար։ Հաշմանդամություն ունեցող անձանց աշխատավայրերի հարմարեցման համար միանվագ գումարը փոխանցվել 4 անձանց համար։ Բարձրացրվող հասարակական աշխատանքների կազմակերպման միջոցով ժամանակավոր զբաղվածություն ապահովել է 13 գործազուրկների համար։ Սեզոնային զբաղվածության միջոցով էլ գյուղացիական տնտեսությունների աջակցման 161 ծրագրերում ներգրավել է 7 գյուղական համայնքների 210 հողօգտագործող։ Սեզոնային զբաղվածության խթանման միջոցով գյուղացիական համայնքների աջակցության ծրագիրը ծրագրից ստացած եկամունտը չի ազդում մարդու սոցիալական վիճակի հետ կապված բալային համակարգի վրա։ Այսինքն, ինչպես չի ազդում, եթե նա ծրագրից ստացավ եկամունտ, եկամունտը չի հաշվարկվում բալային համակարգում։ Սակայն, եթե դադարեցնում են գործազուրկի կարգավիճակը, բնականաբար գործազուրկի կարգավիճակ ունենալու տեղեկանքը, ինքը իրենից բալայի ընդհատում։ Տվյալ ժամանակահատվածում մենք կասեցնում ենք գործազուրկի կարգավիճակը և տեղեկատվություն ներկայացնում սոցիալական ծառայություն։ Նախորդ տարվա ընթացքում մեր ծրագրում ընդգրկված և մասնակցած գյուղացիներից կարծեմ, որ ընդամենը 2 անձի բալային համակարգն է իջեցվել և նրանք հրաժարվել են նպաստից տվյալ ժամանակահատվածում աշխատավարձ ստանալու պայմանով։ Հետագայում, երբ որ կարգավիճակը վերականգնվել է, նրանց նպաստը նույնպես վերականգնվել է։ 2016-ի ընթացքում կազմակերպվել է աշխատանքային 2 տոնավաճառ, որոնց միջոցով ևս 100-ից ավելի քաղաքացիներ գտել են իրենց հարմար աշխատանք։ Հելմինե Յավերյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Տարեսկզբից տարված աշխատանքների ընթացքն էլ ամփոփել է Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժինը։ Ընթացիկ աշխատանքների ու առաջիկա անելիքների մասին տեսանյութում։ Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժինը տոնօրերի ընթացքում աշխատել է հատուկ ռեժիմով, հերթապահություն իրականացնելով ոչ միայն փողոցների աղատրման աշխատանքներում, այլ նաև արձագանքելով քաղաքացիների տարաբնույթ ահազանգերին։ Դրանց թիվը 70-ից 80-ն է եղել։ Բաժնի պետի նորանշանակ պաշտոնակատարի փոխանցմամբ հիմնականում ստացվել են զանգեր իրենց լիազորություններից դուրս։ Այնուամենայնիվ բոլոր խնդիրներին փորձել են լուծում տալ։ Տարեսկզբից վերացվել է 3 վթար, փոխարինվել մոտ 90 լուսատու ու 50 գծամետր մալուխ։ Ահազանգերի առատության պայմանավորված ուշադրության կենտրոնում է եղել աղբահանության ու թափառող կենդանիների հարցը։ Վերջինի ծառայության որակի բարձրացման նպատակով նաև կադրային փոփոխություն է արվել։ Ունենում ենք ահազանգեր թափառող կենդանիների հետ կապված, արդեն իսկ հունվար ամսվա մեջ 129 թափառող կենդանի վնասազերծվել, աշխատանքները ինտենսիվ շարունակվում են, կարծում եմ մի քանի ամսվա ընթացքում այդ խնդիրը մոտավորապես 70-ից 80%-ով կլուծվի։ Առայժմ որոշ լարված տեղեր ունենք քաղաքում, որոնք աղբանությունը թերանում են, տվյալ կազմակերպությունները, որոնք կատարում են աղբանություն, որոշ տեղերում թերանում են, բայց անմիջապես լուծում է տրվում, բնակիչների բոլոր ահազանգերին հնարավորինս կարճ ժամկետում լուծում է տրվում։ Այսօրվանից գրկինդյան տեսքով տեղումները վերսկսվել են, Կարեն Պարավյանի հավաստմամբ ձմեռային պաշտպանության համար աղի ու ավազի պաշարները համալրված են։ Հիմա ձմռան շրջանը պատրաստվել են ձմեռային պաշտպանության համար, աղի
պաշարներ ունենք, ձյան դեպքում բաղադրում կկատարվի փողոցներում, մեքենաները արդեն իսկ պատրաստ են ձնամաքրման համար։ Տեղեկացնենք նաև, որ քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի հեռախոսը համարը փոխվել է։ Այսուհետ ձեզ հուզող հարցերով կարող եք զանգահարել 40025 կամ 060 65 95 95 հեռախոսը համարներով։ Հերմինե Յավրյան, Արենա Վաքյան, Վանաձորյան օրեր։ Հունվարի 19-ին լրացավ Ակոս Թերթի գլխավոր խմբագիր Հրանտինքի մահվան 10-րդ և Ասալայի հիմնադրման 42-րդ տարելիցը։ Վանաձորում մատուցված հարգանքի տուրքի և հիշատակի արարողությունները առաջարկվող տեսանյութում։ Վանաձորի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու զանգերն ու անուշահոտ խունկի բույրը նահատակած պրակում ազդարարեցին հիշատակի արարողության ծեսը։ Փորձահայ լրագրող Ակոս Թերթի գլխավոր խմբագիր Հրանտինքի մահվան 10-րդ տարելիցին մեծանուն հայի առջև իրենց հարգանքի տուրքն էին մատուցում հոգևորական դասը մտավորականներն ու ապագա լրագրողները։ Նա խոսվեց Դինքի ազգային ու մարդասիրական գործունեությունից, որը արդարության, ժողովրդավարության ջատագովի ու քաջության մարմնացման օրինակելի ձև է, ապա նրա գործի շարունակությունից։ Հրանտինքն այն հասարակական ու քաղաքական գործիչներով ոչ միայն իր կյանքով, այլ նաև մահով հրճակեց իր գաղափարախոսությունը ու թեև ներկայիս Թուրքիայում ու աշխարհի մի շարք երկրներում խոսքի ազատության ու արդարության համար լրագրողներն ու քաղաքական գործիչները հալածվում են, այնուամենայնիվ ճշմարտության ձայնը չի խլանում։ Թուրքիայի երևելի մտավորականներից մեկը, որը հայտնի էր իր անվաղ ելույթներով, քաղաքական ամենախճճված խնդիրները մեկնաբանել համարձակ հոդվածներով։ Հրանտինքը մեկ դեր Թուրքիայում ապրող հայ մտավորականներից, ով չնայած նրան, որ իր ամբողջ կյանքի ընթացքում սպառնալիքներ էր ստանում Թուրքիայում գործող ազգայնական խմբավորումներից, միևնույնն է մնում էր հանգիստ։ Նա միշտ իր մտահոգությունն էր հայտնում թուրքերի և հայերի միջև լարված հարաբերությունների վերաբերյալ։ Միայն Հրանտինքի սպանության տարելիցը, այլ ժողովրդավարության ազատ ու անկախ խոսքի գոյատևման տարելիցը, և այդ առումով Հրանտինքը մեծ հետ թողեց ընդհանրապես համաշխարհային պատմության մեջ, այդ առումով Թուրքիայի պես բռնապետական երկրում նա փորձում էր նաև իշխան այդ երկրի ժողովրդավարության քայլեր անել, և նրա համարձակությունը գնահատվեց Թուրքիայի իշխանությունների կողմից այդ ձևով սպանությամբ։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղեցի անուն քո, Եկեղեցի արքայություն քո, Եղեցին կամք քո, որպես Եկինս երկրի, ըստաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ պարտիցներ, որպես է մեկ թողում մերոց արտապանած, և մի տարիրս մեզ փորձություն, այլ թգյած մեզի չանեմ, Հասարակությունը անշուշտ տեղյակ է, մեր ժողովուրդը առավել ևս քաջատեղյակ է, որ Թուրքիայում ապրող հայությունը ինչպիսի զրգանքներ է կրում, ինչպիսի դժվարությամբ է իրենց կրոնը, լեզուն, ազգային կարգ ու կանոնը պահպանում, սա ինքնին խոսում է այն մասին, որ հասարակությունը ամբողջությամբ տեղեկացված է և հավատարիմ է իր ազգային ագունքներին։ Հատկապես այսօր տեսակ ուսանողության մեծ հատված իրենց դասախոսների հետ միասին մասնակցեցին և իրենց հարգանքի տուրքը մատուցեցին։ Սա ինքնին խոսում է, որ ժողովուրդը տեր է կանգնում նաև իր նահատակներին, այդպես էլ պետք է լինի։ Ժամանակն անցնում է, սակայն հայ ժողովուրդը ծնում է ճշմարտության ու պահանջատիրության հերթական դրոշակակիրներին։ Նրանցից մեկը Հրանտինքը, ով համարձակվեց վեր կանգնել ճղճին վախերից ու իր ժողովրդի դատը բարձրացնել, կմնա սերունդների գիտակցության ու հիշողության մեջ։ Մենք ամենքս Հրանտինք ենք։ Հերմինե Յավրյան, Մհերթ Ադևոսյան, Մոլորակ։ Այս թողարկման համար շաբաթվա անցուդարձից առանձնացրել ենք այսքանը։ Մնացեք խաղաղությամբ, մինչ հաջորդ Վանաձորյան օրեր։